Վերջին տարիներին բոլորս ձգտում ենք մեր զատկական սեղանը դարձնել էլ ավելի նրբագեղ, համահունչ տարվա գույներին ու նորաձևությանը, ամեն տարի թարմացնելով սպասքն ու դեկորները, և ամեն տարի սեղաններին ավելացնում այլ ազգերի խոհանոցի և տոների համապատասխան ուտեստները։ Չամիչով փլավին, օրինակ, որն ի դեպ ասոցացվում է աշխարհի մեջ քրիստոնյաների հետ, փոխարինում են զանազան ընդեղենով և չրերով փլավները։ Կարմիր ձվին, որի գույնը խորհրդանշում է Քրիստոսի արյունը, փոխարինում են մեկը մեկից գեղեցիկ ու գույնզգույն ձվերը, կաթնահունցին՝ գուլիչները, կարմիր գինուն՝ օղին։ Եվ այս շարքը անվերջանալի է, այս փոփոխությունները նույնպես, որոնք իրականում կապ չունեն Սուրբ Հարության, Սուրբ Զատկի հետ, որը խորհրդանշում է զատումը մեղքից, Քրիստոսի հարությամբ մեր նոր մեղքից զուր կյանքը։ Եվ ինչքան հրաշալի է դառնում ամեն բան, երբ գիտակցում ես, որ ինչ-որ մեկը, ով քեզ չի էլ ճանաչել, խաչվել, թաղվել և հարություն է առել, որ դու կյանք ունենաս։ Գնահատենք, պահենք ու փառք տանք Աստծուն մեր ունեցածի համար, մեր յուրաքանչյուր օրվա համար, մեր բացվող առավոտի և խաղաղ գիշերվա համար։ Քրիստոս հարյավի մեռելոց, օրհնյալ է հարությունը Քրիստոսի, մեզ և ձեզ մեծ ավետիս։